Vem cá, joga o burta assim. Mica, Ուրեմն ձեր բարձրացրած
եթե ուզում եք լսել ձեր հարցի պատասխանը, ուրեմն պետք է իրավասում մարմինները, որոնք իրավասու են ձեր այդ հարցի պատասխանը տան, պետք է այդ հարցը քննարկեն եւ ձեզ տրվում է բացառիկ հնարավորություն մասնակցել այդ քննարկմանը։ Եթե ոչ այդ դեպքում դուք պետք է լցնվեք համբերությամբ, որպեսզի իրավասու մարմինը քննարկի այդ հարցը եւ ձեր հարցի պատասխանը։ Եթե դուք ուզում եք այդ հարցերի պատասխանը ստանալ, հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ուզում եմ ձեզ հրավիրել երկխոսության եւ այդ ձեր բացային հարցը, որ հիմա դուք այստեղ հնչեցրեցիք, ես առաջարկում եմ, որ մենք չքննարկենք փողոցում նամանավան, մենք խախտում ենք Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիների իրավունքները, որոնք այս ճանապարհից պետք է օգտվեն, եւ նամանավան, որ ձեզանից շատերը ինձ ասում էին, որ իրանք այս դեմ շարժումը կազմակերպում են միայն աշխատանքից հետո կամ ընդմիջմանը եւ չեն խանգարում ուրիշ քաղաքացիներին, չեն խախտում Հայաստանի Հանրապետության օրենքները, հիմա դուք գնում եք շատ վտանգավոր ճանապարհով, որտեղ դուք խախտում եք այլ անձանց իրավունքները պայքարելով ձեր իրավունքների համար։ Դրա համար եւս մեկ անգամ ձեզ հայտարարում եմ, որ հրավերքը կառավարության ուժի մեջ է, ցանկացած պահին, երբ որ դուք ձևավորեք աշխատանքային խումբ, մենք պատրաստ ենք լսել ձեր բոլոր փաստարկները եւ դուք կգաք հրապարակում ձեր գործընկերներին տեղյակ կպահեք բոլոր որոշումների համար։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ լսեցիք ամբերատար ձեզ կամ բարձրաստիճան կառավարության դանդիշներով մեզ համար անդրադառնալ։